Հերթական խոշոր ավտովթարն է տեղի ունեցել Լոռու մարզում, սպիտակ տանող ավտոճանապարհին երկու մեքենա են բախվել, որի հետևանքով հրդեհը բռնկվել, այրվել են երկու Opel Magnis-ի ավտոմեքենաները։ Ժամը 16:58-ին սպիտակի ռշեշփրկարական ջոկատ ահազանգ է ստացվել այն մասին, որ հրդեհը բռնկվել սպիտակ Երևան ավտոմայրուղու վրա։ Դեպքի հետևանքով տուժել է 3 մարդ, վերջիններս ծանր վիճակում տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն, որտեղ վերջիններս ստացել են առաջին անհետաձգելի բուժօգնություն։ Այժմ էլ տուժածներից մեկը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, իսկ երկուսի վիճակը բժիշկները գնահատում են միջին ծանրության։ Բոլոր տուժածները կոտրվածքներ ու տարբեր աստիճանի այրվածքներ են ստացել։ Դեպքի վայրում են ճանապարհային ոստիկանության շտապ օգնության Սպիտակի հրշեջփրկարական ծառայության աշխատակիցները եւ փորձագետներ։ Ներկայումս նյութեր են նախապատրաստվում դեպքի մանրամասները պարզելու ուղղությամբ։ Այժմ ոստիկանությունը փորձում է պարզել նաեւ տուժածների ինքնությունը։ Ըստ նախնական տվյալների, բոլորը արական սեռի ներկայացուցիչներ են, իսկ Glory News-ի տվյալներով 30-ից 40 տարեկան։ Դեպքի վայրում այժմ մեքենաների հրդեհը մարվել է, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Նշվում է, որ մեքենաների բախումն այնքան ուժգին է եղել, որ Opel-ներից մեկի շարժիչը մի քանի մետր հեռու է շպրտվել։ Ռոպեներ առաջ արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկություն է ստացվել, որ տուժածներից մեկը 88 թվականին ծնված Արամ Մկրտչյանն է, ով Վանաձորից է, նրա վիճակը միջին ծանրության է։ Տուժածներից մեկը Արման Բադեյան, կրկին ծնված 1988 թվականին, նա Արչուտ համայնքից է, իսկ Կարեն Կիրակոսյանը, ում բնակության վայրը դեռևս հայտնի չէ, ըստ տեղեկությունների ներկայումս տեղափոխվում է Երևան բուժումն այնտեղ շարունակելու համար։ Նշենք նաև, որ սրանք նախնական տվյալներ են։ Սարգիս Գոքորյան, Արին Ավակյան, Մոլորակ, Սպիտակ։